Ձեր ելույթում նշեցիք, որ առաջ պետք է ազատվենք այս իշխանությունից, այս ռեժիմից։ Ինչ ճանապարհներ, ինչ ելքեր եք դուք տեսնում այսօր, արդյոք այն համաժողովրդական շարժումը, որը ձևավորվել է, կարող է այս հարցերին լուծում տալ, ձեր կարծիքով։ Ես համոզված եմ, որ այս համաժողովրդական շարժումը մեծ թափ է հավաքելու եւ հասնելու է իր վերջնական նպատակին, այսինքն տապալել Չարիքի վարչախումբը։ Մեր գերխնդիրն այն է, որ իշխանությունը վերադարձնել բուն տիրոջը, ժողովրդին, ուրիշ խնդիր չունենք, որովհետեւ գողացել են իրենք իշխանությունը, եկել են մեր ժողովրդի արյան ու դիակների վրայով, պիտի հիմի մենք ետ բերենք իշխանությունը, վերադարձնենք ժողովրդին, ես դրան հավատում եմ, համոզված եմ, որ դա լինելու է շատ մոտ ապագայում, շատ մոտ ժամկետներ չասեմ, բայց չեմ ասում ամիսների, տարիների կտրվածքով, դա գուցե մինչև ցեղասպանության ապրիլի 24-ը իրոք տեղի ունենա, ես համոզված եմ դրանում։ Մի քանի անգամ հանրությանը այս կարգախոսներով տուն ենք ուղարկել 2008-ից սկսած խոսում ենք ամեն օր հաղթանակի մասին, բայց այդ հաղթանակը այդպես էլ չի երևում, ինչու պարոն Ալթունյան։ Եվ ինչ երաշխիք, որ այս անգամ իսկապես պայքարը կպսակվի հաղթանակով։ Ուրեմն երկրի վիճակը աշխարհաքաղաքական զարգացումները հաջող քաղաքականության մեջ լուրջ դեր են խաղում։ Գիտեք ինչ, իշխանություն վերցնելը գուցե ավելի հեշտ է, քան այն պահելը։ Եթե քաղաքական գործիչները ելնելով այդ աշխարհաքաղաքական վիճակներից հաշվարկներ են անում, որ այս պահին եթե իրենք իշխանություն վերցնեն, ապա չեն ինքնանպատակ կդառնա վերցնելը, չեն արդարացնի տված խոստումները իրենց եւ չեն կարողանա հետո նույնիսկ այդ իշխանությունը պահել, անիմաստ է իշխանությունը վերցնելը։ Գուցե տեսեք, ես էս միտեղ էս օրինակը նորից բերել եմ, նորից ձեզ եմ ասում։ Օրինակ Լենինը, որ մեծ հեղափոխական գործիչ է եղել, 19 տարի հեղափոխություն արեց։ 1898 թվականից սկսեց։ Աքսորվեց, բանտարկվեց, 3-4 անգամ հեղափոխություն արեց, ձախողվեց, բայց վերջում հաղթեց։ Ես չեմ ասում, թե մենք Լենինի ճանապարհով ենք գնում, բայց քաղաքականությունը այդպես է, քաղաքականության մեջ ուրեմն անշտապ համառումները հանգամանորեն մշակված ծրագիրը հաջող տապալում հաղթում է բիրտ ուժին։ Մենք գնում ենք այդ ճանապարհով, որովհետև ունենք նաև Ղարաբաղի խնդիր։ Եթե մենք չնայած շատ է շահարկում Սերժ Սարգսյանը եւ նրա վարչախումբը, որ կտրուկ գործողություններ մի արեք Ղարաբաղը, բայց ուրիշ հարցեր կան, սա ուրիշ թեմա է։ Եվ եթե ուրեմն այդ պահին մեր գործը Լևոն Տեր-Պետրոսյանը մի քանի անգամ ասել է նույնիսկ իր տարբեր ելույթների մեջ, որ եթե հանկարծ Ղարաբաղին վտանգ սպառնա, մենք այս քայլերը այստեղ չենք անի, որ հետո մեղքը չգցեն մեր վրա, ընդհակառակը մենք կգնանք իրենց օգնելու, կգնանք ռազմաճակատ շատերը։ Երբ հունվար ամսին Գյումրիում մարդիկ դուրս էին եկել պայքարի, ձեզնից Հայ ազգային կոնգրեսից ոչ իշխանական ուժերից եւ ոչ մեկը չկանգնեց այդ նույն հանրույթի կողքին։ Այսինքն ինչով է պայմանավորված։ Մի դեպքում ձեզ տեսնում ենք Արտակ Խաչատրյանի ակցիայի ժամանակ, մի ուրիշ դեպքում չենք տեսնում։ Ինչով է պայմանավորված։ Ես ճիշտն ասած կոնգրեսը գիտեմ, որ հայտարարությամբ հանդես է եկել։ Մեր մի շարք նախ Գյումրին այդ ժամանակ, որ հեռու էր, չգնացին կոնկրետ կազմակերպված, բայց անհատ մարդիկ գնացել են։ Մեր Գյումրի կառույցը մասնակցել է Թալինից, Մարալիգից, ես գիտեմ, որ շատ մեր տղաները բոլորը գնացել մասնակցել են, եւ ես միշտ էլ դա այդ ուրեմն մոտեցումը քննադատել եմ, որ մեր համար կողքինի ցավը պիտի լինի քո ցավը, որ անտարբերությունն է ծնում բոլոր տեսակ չարիքները, ես դրան դեմ եմ։ Ես չի ասի, ձեզ չեմ կարծում, թե ձեր վրա ինչու է նման տպավորություն թողել, բայց մենք շատ սքացել ենք, գնացել ենք, ուրեմն ես այդ օրերին վատառողջ էի չգնացի, բայց գիտեմ ընկերներս գնացել են։ Մենք շատ ենք սքացել այդ վիշտը։ Իհարկե Ժիրայրի հետ կապված էլ մենք էլի հայտարարությամբ հանդես ենք եկել, հարցազրույց տվեցի եւ ասեցի, որ այս դեպքը հրահրողները ուրեմն առանձնապես ծանր հանցագործություն թույլ տվեցին մեր պետականության եւ հայ ժողովրդի միասնականության նկատմամբ։ Գուցե
առանց հասկանալու գուցե առանց խորքերը ուրեմն մտնելու փաստորեն սեփ խրեցին առանց այդ էլ սեփը առաջ էին բերել Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը ես հիշում եմ 90-ականներին երբ որ մենք Ղարաբաղ էինք գնում որ տունը մտնում էինք տանտիրոջ իրավունքով եւ ծայրահեղ հյուրընկալությամբ ուրեմն չկար Ղարաբաղցի հայաստանցի հակամարտություն կամ այդ կարգի նույնիսկ խոսակցություն բոլորս իրար սիրում էինք բայց հետո Քոչարյանա-Սերժական այս ռեժիմի անարդար գործելավոճը հատվածապաշտական նաև մոտեցումները բերեցին այս հակասությունները իսկ Ժիրայրի դեպքը ընդհանրապես խորացրին տա ուրեմն ես ասեմ ադրբեջանցիները միլիոններ գծախսեին որ այս դեպքը տեղի ունենար խայտարագություն էր այս դեպքը որ ազգիտ ասենք նվիրյալին հերոսին նոր մի քիչ առաջ Սասունի մասին էլ ասեցի այդ մասին Սասունին սրանք բանտարկում են դիտավորյալ հերոստացույցով ցույց են տալիս որ հերոսին մենք քարշ ենք տալիս գետնի վրայով հա դրանից ազգը շահում է թե տուժում է ընդհանրապես մեր իսկական հերոսների կեղծ հերոսների մասին չեմ խոսում կեղծ հերոսների նկատմամբ մեր հարգանքի մեծարանքի դրսևորումները կարող են գալիք սերունդներին հերոսության տանել մենք դրանց պետք է սիրենք դարձնենք նմուշ օրինակ մյուս սերունդներին բայց մենք այսօր դրանց նսեմացնում ենք ծեծում են ջարդում են տեսեք այդ դեպքը որ ազատամարտիկ Սուրեն Սարգսյանին դիմակավորները ծեծի ենթարկեցին դրանից հետո տեղի ունեցան բազմաթիվ դեպքեր հիմա երբ որ ես էլ իրավաբան եմ մասնագիտությամբ համեմատում եմ Սուրիկ Սարգսյանի դեպքը ենթադրենք Արտակ Խաչատրյանի դեպքի հետ դրանք բարիս բուն իմաստով նույն դեպքն է նույն ձեռագիրը նույն կենտրոնից հրահանգված այսինքն հետևությունը մեկն է այս բոլոր հանցանքների յետևում կանգնած է իշխանությունը Սերժ Սարգսյանի գլխավորությամբ Ինչ երաշխիք որ իշխանափոխությունից կամ փոփոխությունից հետո գալու է այլ որակի իշխանություն մանավանդ որ տեսնում ենք ոչ իշխանական եռյակում էլ կան ուժեր որոնք այնքան էլ չեն փայլում իրենց անցյալով եւ ներկայով Ուրեմն դա շատ ցավոտ հարց է եւ շատ կարեւոր հարց է եթե իշխանությունը պիտի փոխես ոչինչ չփոխվի անիմաստ է փոխելը հիմա բայց ես համոզված եմ որ եթե իշխանության ամենաբարձր օղակները քաղաքական կամք ունենան արդարություն հաստատելու երկրում օրենքի գերակայություն հաստատելու երկրում օրենքի գերակայություն կհաստատվի տեսեք Սահակաշվիլին փորձ արեց որ կաշառքը վերացնի չէ ուզեցավ ոչ թե փորձ արեց ցանկացավ որ վերացնի եւ վերացրեց կաշառքը բայց հիմա լսում եմ որ Վրաստանում նորից կաշառք են վերցնում ոստիկանները բան նույնը այստեղ է Հիմա Հայաստանում ընդամենը ասենք երկրի նախագահը, դադախազը, ներքին գործերի նախարարը, ազգային անվտանգության նախարարը եւ սրանք եթե ուզենան կաշառքի դեմ պայքարել, կաշառքը կվերանա։ Հիմա ուրիշ օրինակ բերեմ, չեմ շեղվում հարցից, կգամ պատասխանին ձեր։ Հիմա տեսեք համապետական ընտրություններից առաջ ցանկացած Հայաստանում կանչում են, ասենք, ներքին գործերի նախարարը իր մոտ է կանչում պետավտոտեսչության այդ պետին, չէ, վարչության պետին, ասում է լսի, այդ ընտրություններից մեկ ամիս առաջ դու զգուշացրա բոլոր քու այդ մանր մուներ աշխատողներին հանգարց կաշառք չվերցնեն, կաշառք վերցրեցին կդատվեն, ժողովրդի հետ վարվեք շատ ազնիվ, բարեհույս, սիրալիր եւ այդպես են վարվում, ժողովուրդը սկսում է զարմանալ, ասում է այ մարդես պետավտոտեսչության աշխատակիցները դարձել են այս երկրի ամենաազնիվ մարդիկ, կաշառք չեն վերցնում, չեն պատժում, այդ ակտեր չեն գրում եւ այդպես մեկ ամիս մինչեւ ընտրության օրը։ Հենց ընտրությունը պրծնում է, մեկ շաբաթ չանցած հրահանգը իշխնում է սրանց։ Փողերը պրծավ, փողերը բերեք։ Հերիկա բարի քերի խաղակ։ Այսինքն վերևից, եթե քաղաքական կամք լինի, որ պիտի այս երկրում սկզբունքները այսպես են, կաշառք չպիտի վերցնեն, ուրեմն բարեկամ չպիտի խաղան, Ալխասյան, բայց նույն Գագիկ Ծառուկյանը տեսնում ենք հարկերից է խուսափում, նույն խաղի կանոններով է առաջնորդվում, ինչպես այսօրվա իշխանությունը։ Ես չունեմ նման փաստեր, ոչ էլ իրեն փաստաբան եմ ուզում դառնալ,
Բայց եթե ինքը հիմա մանրադիտակն առած իրան ման են գալիս, որ մի հատ հանցակ բռնեն վրեն գործ դասավորեն։ Եթե նա խուսափեր հարգերից, հիմա դու գիտես ինչ էր կսարքեին գլխին։ Ես չեմ կարծում։ Ինքը միշտ էլ ամենամեծ հարկատուներից է եղել։ Եվ եթե կան իշխանության, ինչ կփոխվի։ Եթե կան իշխանության խաղի կանոնները կոնկրետ հստակեցնեն եւ օրենքի գերակայություն հաստատեն, ասում եմ, բոլորն էլ եւ բան կանեն, կարգի կգան։ Վրաստանում օրինակ ասենք ոստիկան, նույն ոստիկանը, որ նախկինում կաշառակեր էր եղել, փոխվում է, դառնում է ուրիշ մարդ։ Չնայած դրանց պիտի ընդհանրապես մաքրես։ Բայց ես ասում եմ, դա կախված է իշխանության քաղաքական կամքից։ Հիմա Հայաստանում, եթե Սերժ Սարգսյանը ի սրտե ուզենա, որ կարգ ու կանոն հաստատի, կհաստատվի, բայց ինքը չի ուզում, չի էլ կարող էլ անել։ Հիմա տեսեք, ում որ քաշում է իր ճամբարը, այդ գեներալներին, մյուսներին, դրանց ամբողջ երեխաներին, թեկուզ գրագետ են, թեկուզ անգրագետ են, մեկին դադավոր են նշանակում, մեկին դադախազ են նշանակում, մյուսի բարեկամին հանցանք է կատարում, ուզում են բռնեն չեն թողում, այսինքն չկա օրենքի դիկտատուրա, օրենքի գերակայություն, դրա համար էս երկիրը առաջ չի գնում։ Առաջի խնդիրը, որ իշխանությունը փոխվելուց հետո պետք է երկրում ստեղծել օրենքի գերակայություն։